Aber nach heute, da haben wir sie ja mal dann in der Verkaufsche. Արդարի մարտական հերթապահության գծով տեղակալ փոգնդապետ հայցամ։ Ողջույն են ցանկանում բարոնախա։ Շնորհակալ եմ։ Ծառայել եմ Հայաստան Հանրապետության համից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ծառայության համար։ Ծառայել եմ Հայաստանի Հանրապետության։ Նոր մոդել ենք ուզում մտածենք պայմանագրային։ Կուզեմ մի հատ իրանց կարծիքը լսեմ։